Բարև սիրելի քույրեր, եղբայրներ։ Մեր այսօրվա խոսքը հիմնված է Հովհաննես Ավետարանի 21-րդ գլխի վրա։ Նախ կընթերցեմ, հետո կանցնենք պատկանին։ Սրանից հետո Հիսուսը դարձյալ անձը հայտեց իր աշակերտերին Տիբերիա ծովի եզրին մոտ և այնպես հայտնեց միասին էին Սիմոն Պետրոսը, երկբորյակ անվանված Թոմասը և Նաթանիելը, որ Գալիլեայի Կանայից էր և Զեբեդիայի որդիկը և նրա աշակերտներից են, ուրիշ երկուս էլ։ Սիմոն Պետրոսը նրանց ասեց. «Ես գնում եմ ձուկ բռնելու»։ Նրան ասացին. «Մենք էլ գանք քեզ հետ»։ Գնացին և շուտով մտան նավը և այն գիշերը ոչինչ չբռնեցին։ Երբ որ արդեն առավոտ եղավ, Հիսուսը ծովի եզրում կանգնած էր, սակայն աշակերտները չճանաչեցին, թե Հիսուսն է։ Իսկ Հիսուսը նրանց ասեց. «Տղեր, ուտելու բան ունի՞ք»։ Պատասխանեցին նրան. «Ոչ»։ Նա էլ ասաց նրանց. «Ուրկանը նավի աջ կողմը գցեցեք և գտնեք»։ Նրանք էլ գցեցին և էլ չէին կարողանում քաշել ձկների շատության պատճառովը։ Այն աշակերտը, որ Հիսուսը սիրում էր նրան, Պետրոսին ասեց. «Տերն է նա»։ Սիմոն Պետրոսը, երբ որ լսեց, թե տերն է, վերարկուն իրան վրա առավ, որովհետև մերկ էր և զինք ծովը գցեց, իսկ մյուս աշակերտները եկան նավակովը, որովհետև ցամաքիցը հեռու չէին, այլ 200 կանգունի չափ, և ուրկանը ձկներովը քաշում էին։ Երբ որ դուրս եկան ցամաքը, տեսան ածուխի վրա կրակ վառած և նրա վրա դրած ձուկ և հաց։ Հիսուսը նրանց ասեց. «Բերեք այդ ձկները, որ հիմա բռնեցիք»։ Սիմոն Պետրոսը նավը մտավ և ուրկանը քաշեց դեպի ցամաքը, մեծ-մեծ ձկներով լիքը 153 հատ, և այդքան լինելով ուրկանը չպատրվեց։ Հիսուսը նրանց ասաց. «Եկեք ճաշակեցք»։ Եվ աշակերտներից ոչ ոք չէր համարձակվում հարցնել, թե դու ով ես, որովհետև գիտեին, որ Տերն է նա։ Հիմա եկեք մի պահ պատկերացնենք Հիսուսի աշակերտների վիճակը, հոգեվիճակը այդ օրերին։ Տեսեք, Հիսուսը ուրեմն 3 տարի իրանց հետ էր ելել, քարոզել էր, ապրել էր, գիշեր ցերեկ միասին էին ելել, ու հիմա խաչերին, թաղելին ու անհույս, տխուր, մի ձև դադարկություն իրանց մեջ զգալով, որտև անընդհատ 3 տարի Հիսուսի հետ ինել է, այդ հոգեվիճակով որոշեցին, որ հետ գնան իրանց նախկին գործին, որսորդության, ու նավ մտան ծով։ Այսինքն աշխատեցին, որ նորից ադապտացվեն իրանց նոր կյանքին, առանց Հիսուսի ապրեն։ Այսինքն, որովհետև որ մտածում են, որ Տերը մահացել է, իրան թաղել են և ամեն ինչ վերջացել է, մեծ էր տենց անհույսություն էր եկել, թեկուզ և 3 տարի իրանք Հիսուսի հետ քայլելին ու շփվելին ու իր խոսքերը լսել էին, որ ինքը նորից վերադառնա, բայց այդ անհույսությունը իրանց տենց պատել էր։ Իրանց համար արդեն Հիսուսը խաչված և թաղված էր։ Հիմա տեսնենք մենք այսօր ինչպես ենք, մենք այդ նավակը, որ կա, մենք արդյոք, մենք էլ Հիսուսի աշակերտների նման հենց նույն վիճակում ենք, թե չենք, մենք ինչպես ենք վարվում մենք կյանքում, արդյոք Հիսուսն էլ մեզ համար որպես մատ լավ տիպար, մատ լավ կերպար, իր ամեն հատկություններով մեզ համար ծնվել է, խաչվել է, թաղվել է, թե հարությունը առել։ Տեսնենք մեզ համար Հիսուսը ով է հիմա։ Հիմա աշակերտները նավի մեջ աշխատում էին այդ իրանց որսելով, իրանց կյանքը վաստակեն, իրանց ապրուստը վաստակեն և մի խոսքով անցել էին իրանց հին կյանքին։ Մենք էլ երբեմն մեր կյանքում նենց անհույսությունը տիրում, տենց դադարկությունը տիրում, կարծես երբեք Քրիստոսին չենք հանդիպել, չենք ճանաչել, չենք իրանից ինչ-որ բան լսել, ու տենց աշխատում ենք մենք մեր ձևերով, մեր աշխարհիկ ձևերին վերադառնանք, ինչպես առաքյալները վերադարձել են արդեն իրանց ձկնորսության։ Աշխատում ենք դմենք մեր ապրուստը ոնց վաստակենք, օրինակ մենք պարտավոր ենք այսինչ տեղը սուտն էլ ասենք, այսինչ տեղը խափենք էլ, որովհետև մեր գործը ճանապարհ ունի։ Աշխատում ենք աշխարհիկ ձևերով, այն մեր հին ձևերով, այն հին մարդի ձևերով մեր խնդիրները լուծենք։ Այսինքն վերադառնում ենք հենց այնտեղ, ինչպես որ կայինք, ինչպես Հիսուսի աշակերտները, որ վերադարձել էին իրանց ձկնորսությանը, արդեն մոռացել էին կամ այդ դատարկ
հակառակությունը, այդ սուքը, այդ հուսահատությունը իրանց մղել էր դեպի անցյալ։ Այս նույն բանը կարող է մարդու կյանքում էլ պատահի, այսինքն թե քուզ հավատում ես Հիսուսին, բայց նորից վերադառնում ես այն հին քո ապրելակյանքին, որովհետև որ այդ անհույսությունը քեզի պատել է, որովհետև Քրիստոս ոնց որ մեռել է եւ թաղել ենք, այդ սքի վիճակը, անհույսության վիճակն է մեզի պատում։ Այս պարագայում տեսնենք ինչ է կատարվում, մարդը վերադառնում է իր հին կյանքին, ստում է էլ, խաբում է էլ, եւ տենց ձեռի հետ տարբեր մեղքեր էլ գործում է, ինչու, որովհետև իր համար ոնց որ Քրիստոսը արդեն անցյալի հուշ է դառնում, Քրիստոսը իր համար մահացած ու թաղված է, Քրիստոսը իր համար կենթանի չի, ոնց որ աշակերտները այդ նավակի մեջ, այդ գիշեր, խավարի մեջ էին աշակերտները, մենք էլ խավարը պատում է մեզի, այդ մեղքի խավարը, մահի խավարը, եւ մոռանում ենք Քրիստոսի մասին, մոռանում ենք, որ ինքը հարություն առե, մեզ համար արդեն թաղված եւ խաշված եւ թաղված Քրիստոսը։ Ոնց որ տեսնում ենք Հուդան ինչպես վարվեց, Հուդան Հիսուսի աշակերտն էր, 3 տարի Հիսուսի հետ մնացած աշակերտների հետ ման էր գալի, շրջում էր, չէ, եւ նույն առաքելությունը իրան էլ առաջարկվել էր, չէ, ինքն էլ 12-ից մեկն էր, բայց ինչ արեց, Աստուք խոսքը առաքելը, գործ առաքելոց առաջի գլխում էսպես ասում, մարդիկ եղբայր, պետք էր այն գրվածը կատարվեր, որ առաջուց ասվեց Սուրբ Հոգին Դավիթի բերանով Հուդայի համար, որ Հիսուսի բռնողներին առաջնորդ եղավ, որ նա մեզ հետ համարված էր, եւ այս պաշտոնի վիճակը նրան էլ էր, էլ հասել էր։ Հուդան ինչ արեց, Հուդան էլ նույն պաշտոնն ուներ, նույն ձևի Հիսուսի հետ քայլել էր, շփվել էր, ապրել էր, բայց Հիսուսին ծախավ, ծախավ 30 արծաթով, ծախավ ինչու, որ ինքը ինչ արավ, Հիսուսին համբյուրով մատնեց, ճիշտ է, արդյոք մենք էլ նույնը չենք անում, արդյոք մենք էլ մեկ կողմից չենք գալիս պաշտում Աստուն, Տեր, դու մեր Տերն ես, մեր Աստվածն ես, մյուս կողմից մեղք են գործում, չէ, Հուդան ծախեց Հիսուսին համբյուրով, համսիրով գնաց մոտ, որպես աշակերտ համբյուրած, բայց իրան ծախել էր 30 արծաթով, մենք էլ արդյոք նույնը չենք անում, արդյոք մենք մեր մեղքերով նորից Քրիստոսին չենք խաչում, այս շատ մտածելու բան ունի, սիրելիներս, պիտի Հուդա չլինենք, Հուդայի համար ոնց որ հարմար էր այդ վիճակը, ձրի ուտում էր Քրիստոսի հետ, ման էր գալիս, լավ մարդկանց հետ էր շփվում, մենք էլ ոնց որ հոգևոր կյանքում մեզի ձեռ ա տալիս այսօրվա լեզվով ասած, որ քրիստոնյա համարվենք, ինչի մտածում ենք, Աստու օրհնությունները կա, լավ մարդկանց հետ ենք շփվում, բայց մեր սիրտը անկեղծորեն Աստու հետ չի, ինչպես որ Հուդան էր, եթե անկեղծորեն Աստու հետ լինենք, իր սերը մեզի կպահի, այդ սիրո մեջ կմնանք, Աստված ամեն մեր կարիքները հոգում է, մենք կարիք չունենք, որ իրան ծախենք, բայց այդ մեր մեղքի ինքնությունը մեզի մղում է, տանում է դեպի այդ անհույսությունը, մեզի տանում է դեպի այդ, Աստված ամեն մեր կարիքները հոգում է, մենք տեսնում ենք, օրինակ աշակերտները ձկնորսությունը քանի անգամ ասել է, աջ կողմը գցեք կամ այստեղ գնացեք, այսինքն առաջնորդումը, որ այդան իրանք ձուկ որսեն, որ իրանց օրվա կարիքը հոգան, չէ, այսինքն ամեն ձևի Աստված հոգում է, ուրիշ տեղի էլ շատ հետաքրքիր է այս մասը, չգիտեմ ոնց որ ինձանից թաքնված լիներ, տենց ասեմ ձեզ համար էլ կարդամ, ուրեմն Մաթեոսի ավետարան 17:23-26, եւ երբ որ նրանք Կապառնայում եկան, երկդրամյան ուսողները Պետրոսի մոտ եկան եւ ասացին, ձեր վարդապետը երկդրամյանը չի վճարում, նա ասաց, այո, եւ երբ որ տունը մտավ, Հիսուսը նորից առաջ սկսեց եւ ասաց, քեզ ինչպես է երևում, Սիմոն, երկրի թագավորներն ումից են առնում, հարկը կամ տուրքը, իրանց որդիներից թե օտարներից, Պետրոսն ասաց նրան, օտարներից, Հիսուսը նրան ասեց, ապա ուրեմն ազատ են որդիները, բայց որպեսի նրանց չգայթեղեցնենք, գնա ծովը և կարթը գցիր, և առաջի դուրս եկող ձուկն առ, բերանը բաց, և մի սատեր կգտնես, այն առ, տուր նրանց իմ և քո տեղ։
Այստեղ ինչ է ասում։ Ուրեմն իրանք տուրք ունեին տալու հրյաները, որ հարցնում են Պետրոսին, որ քո տերը տալու է թե ոչ, ասում է այո։ Ուրեմն Հիսուսը պարզաբանում է, որ մենք շատ բաներ անում ենք այս աշխարհի մեջ, որ ուրիշներին չգայթահղեսնենք, թեկուզ պարտավոր չենք։ Եվ ինքը ցույց է տալի հստակ, որ գնա ծովը առաջի ձուկը, որ բռնար բերանը բացի ու վերցրու այդ բանը։ Այսինքն, երբ որ աստու մեջ լինենք, մենք պետք չունենք խապենք, սուտ ասենք, ստենք, այդ ուղղակի այդ ոչ թե կարիք է, այդ մեր ընտրությունն է, սիրելիներս, մենք ընտրում ենք, որ մեղ գործենք, հասկանում եք, մենք պարտավոր չենք, այդ ընտրությունը մենք պիտի ընտրենք, ամեն օր ընտրում ենք, կյանքը կամ մահը, մենք պարտավոր չենք, Հիսուսը քանի տեղ բացադրում է, ձուկը այստեղ տեղ գնա, այսինչ բանը տալի, հասցե է տալի, գնացովը կարթը կծի առաջի ձուկը բերանից այդ ոսկին վերջու, կյանքում էլ նույն ձևի տերը մեզի առաջնորդում է, եթե իրա հետ լինենք, եթե անկեղ սրտով իրա հետ լինենք, եթե աշակերտ լինենք, հուդա չլինենք, որ տենց ինչպես մեզի հարմարա Քրիստոսի հետ լինենք, սրտանց, անկեղծ, երբ որ աստուն սիրենք, մեր սիրտը աստունը լինի, մենք գլսենք աստու ձայնը, իր առաջնորդությունը մեր կյանքում կստանանք, ամեն ձև տերը մեզի հոգում է, մենք կարիք չունենք իրան ծախենք, ու տեսնում ենք, որ ասում է, այս կարթը կցիր և տուր, այսինքն ամեն ձևի մեր հոգսերը հոգում է, թե մեր ֆիզիկականը, թե մեր ամեն ձևի, այս աշխարհում ինչ որ կարող է մենք կարիք ունենանք, Տերը բոլորը հոգում է, ոչ միայն հոգևորը, մարմնավորն էլ նույնպես, բայց մենք ինչ ենք անում, մենք ինչպես ենք վարվում, մենք ինչպես խավարի մեջ Հիսուսի աշակերտները նավի մեջ էին, ու տենց իրանց այդ հոգեվիճակով աշխատում էին ձուկ որսեն, բայց ոչինչ էլ չէին որսալում, մենք ինչ ենք անում, սիրելիներս, մենք էլ նույնն ենք անում, մենք էլ այս աշխարհում մեր իմացածով, մեր նախկին սովորություններով աշխատում ենք, չենք նայում, որ Հիսուսը կանգնած է, ասում ես Հիսուսը ծովի եզրին կանգնած էր, մենք ենք խավարի մեջ, մենք չենք տեսնում Քրիստոսին, ինչպես աշակերտները չէին տեսնում նավակի մեջ Հիսուսին, որ եզրին կանգնած էր ափինը, բայց Տերը ամեն բան մեր կյանքում տեսնում է, ամեն բան տեսնում է, բայց մենք չենք տեսնում, ինչու չենք տեսնում, որովհետև Հիսուսին ինչպես աշակերտներին ավակի մեջ մտածում էին իրանց Տերը խաչվել է, թաղվել է և իրանք արդեն մի խոսքով անտեր են, չեն տեսնում, այսինքն այդ դեռ այդ գերեզմանի քարը գլորված չէր իրանց համար, Քրիստոսի գերեզմանի քարը հələ դեռ այդ գերեզմանի վրա էր, մենք էլ կյանքում այդ գերեզմանի քարը պիտի մեր սրտի վրայից վերցնենք, սիրելիներս, պիտի Քրիստոս մեզ համար հարություն առնի, Քրիստոս խաչվել է, թաղվել է, հարություն առե, բայց ինչպես աշակերտները նավի մեջ կարծում էին, որ ամեն ինչ վերջացել է, իրանք խավարի մեջ պատած Քրիստոսին չէին տեսնում, բայց Քրիստոսը իրանց տեսնում էր, իրանց հոգեվիճակը, իրանց գործերը և այն ինչ որ իրանց հետ կատարվում է, մենք էլ երբ որ խավարի մեջ ենք, չենք տեսնում, որ Քրիստոս մեր կողքինը, ինքը մեզ մենակ չի թողնում, ինքը մեր խոսքի մեջ ասում է, ես ձեզ անտեր չեմ թողնի, այս նույն խոսքերը առաքյալներն են մեզի փոխանցե, ճիշտ է, բայց իրանք այդ րոպեին այնքան անհույսության մեջ էին, որ մոռացել էին, այդ մարդկության իրանց բնությունը, իրանց ճնշեր էր, իրանց թուլացրեր էր մի խոսքով, չէին հիշում բոլոր Հիսուսի ասած խոսքերը, կամ հիշում էին, կասկածում էին, մտածեք մարդը ոնց կարող է այդ վիճակում լինի, չէ, մեկ կհիշի, մեկ կասկածի, մեկ կտխրի, մեկ կանհուսանա, մի խոսքով մշուշի մեջ էին, խավարի մեջ էին, բայց Հիսուսը ինչ արավ, Հիսուսը կանչեց, Հիսուսը կանչեց, հիշենք, որ այդ նավակի մեջ ովքեր էին, Հիսուսի աշակերտներն էին, Հիսուսի եկեղեցին էր, ապագա եկեղեցին էր, չէ, այսինքն մենք էինք իրականության մեջ, Հիսուսը ինչ արավ, կանչեց տղերք, ուտելու բան ունեք, այսինքն ինչ, այսինքն ինչ որ ձուկ բռնել եք, աշակերտները ասացին ոչ, Հիսուս ինքը իմանում էր ոչինչ չեն բռնել, ինքը կանգնած տեսնում էր, բայց ուզում էր, որ իրանք խոստովանեն, ինչպես որ մեզանից է ուզում, որ մենք այդ մեր տկարությունները, մեր մեղքերը, մեր անհուսությունները, մենք իրան խաչված և թաղված թողածը ներենք, Հիսուսը կանչում է, որ մենք արթնանանք, որ տեսնենք ինքը հարությունը առե, այդ ինչ պատահեց, երբ որ կանչեցին,
ասաց օրգանը աչ կողը գցեք աչ կողը գցան այնքան ձուկ բռնել էին որ չէին կարողանում հավաքեն ասում եմ էլ հրաշք էր որ օրգանը չպատրվեց ու այդեղ հովանեսը իմացավ օ էս մեր տերն է ու սիմոնին ասաց սիմոն էս մեր տերն է այսինքն այդեղ արդեն այդ կյանք ծակեց հույս ծակեց ուրախություն ծակեց այդ պահից այն պահից որ հիսուսը մեր կյանքերի մեջ հայտնվում է խավարը չքվում է խավարը ի՞նչն է լույսի բացակայությունը երբ որ հիսուսը գալիս է մեր կյանքի մեջ ամեն խավարը չքվում է տեղը կյանք է գալիս ուրախություն հույս հավատք սեր ու այդ պահին որ հովանեսը իմացա որտեղ հովանեսը անընդհատ հիսուսին կպած էր չէ կամ գլուխը ոտին էր կամ գլուխը ուսին էր տենց կպած հիսուսին ման էր գալի դրա համար առաջին մեկն էր որ իմացավ էս հիսուսն է եւ էս աստու գործն է որ այդ հրաշքը կատարվում է ոչ թե մարդկային ինչ որ հաջողություն մենք էլ ինչքան որ աստուն կպած լինենք ամեն մեր հաջողությունները մեր բարիքները կվերագրենք աստուն ոչ թե մեր շնորհքին մենք գալիս ենք մենք ենք մեզ ենք մեծարում բայց պիտի աստուն մեծարենք որտեվ այն ինչ որ մեր կյանքում կատարվում է աստու աշկի առաջինն է կատարվում ամեն մեր օրհնությունները ամեն ինչ որ ունենք իրանից ունենք ու այդեղ Սիմոնը նետվում է ջուրի մեջ որ վազելով ինչքան շուտ իրան հասցնի Հիսուսին բայց մնացած աշակերտները նավակով են գալիս գալիս են հասնում են ապ տեսնում են Հիսուսը ինչ արե Հիսուսը կրակ էր վարե վրան հաց ու ձուկ էր դրե սպասում էր աշակերտներին հիմա ինչ ասում այստեղ մեծ հատված պիտի ասեմ այստեղ գալիս են հասնում են ապը ուզում ենք տեսնենք որ այստեղ Տերը ինչ է պահանջում աշակերտներից եկել է կանչել է գալիս են բայց ինչ որ բան ունի ասելու չէ Ստե Եփեսացի 5-րդ գլուխ 14-17 ասում է սրա համար էլ ասում եմ վեր կաց ով քնած եւ վեր կանգնիր մեռելներից եւ Քրիստոսը լուսավորե քեզ արդ նայեցեք թե ինչպես զգուշության վարվիկ ոչ թե ինչպես անխելքներ այ ինչպես իմաստուններ գնացեք ժամանակը որ օրերը չար են նրա համար մի լինիք անմիտ այլ իմացեք թե ինչ է Տերոջ կամքը Տերոջ կամքը ինչ է։ Տերը մեզ տեսնում է խավարի մեջ անհույսության մեջ առանց ձուկի դատարկ ուրկաններով։ Ասում է՝ «Բան արեք, ապաշխարեք, ապաշխարեք եւ հավատացեք իմ հարությանը»։ Շատ կարեւոր է։ Մենք այն ժամանակ ենք անհույս, որ մեզ անաստված անտեր ենք համարում, տենց որբ ենք համարում, բայց երբ որ Հիսուսը մեռելը եւ հարությունը առել, մենք պիտի այդ հարությունը հաշվի նստենք իր հետ, սիրելի ներս։ Այն օրերը շատ մարդիկ խաչվեցին, չէ՞։ Այդ ոնց անունը ոչ մեկը չկա, դրանք որովհետև իրանց մեղքի համար կամ ոմանք էլ միգուցե անմեղ խաչվել են, բայց այդ ոչ մի նշան չկա, դա առանձնահատկությունը Հիսուսի հարությունն է։ Այդ հարությունն է, որ Հիսուսին առանձնացնում է ուրիշ մարդկանց հետ, որտեղ ինքը հաղթեց մահին, ինքը այդ հաղթանակով դուրս եկավ։ Այդ շատ կարևոր է սիրելիներս, եւ այդ պիտի մենք մեր կյանքում միշտ այդ աչքով նայենք, որ խավարի մեջ չընկնենք, որ լույսի մեջ մնանք, որտեղ մենք կանչված ենք, որ լույսի որդիներ լինենք։ Այստեղ շատ կարևոր է, ուրեմն Մատթեոսի 13:44-46 գլուխ համարները 13 գլուխ 44-46-ը Դարձյալ երկնքի արքայությունը նման է մի արտի մեջ թաքցրած գանձի, որ նրան մի մարդ գտնելով թաքցրեց եւ ուրախությունից գնում է ամեն ինչ որ ունի ծախում է եւ արտը առնում դարձյալ նման է երկնքի արքայությունը մի վաճառական մարդի որ գեղեցիկ մարգարիտները որոնում որ մի թանկագին մարգարիտ գտնելով գնաց ամեն ինչ որ ուներ ծախեց եւ առավ նրան մենք այստեղ Հիսուսը կանչեց ինչ է կանոն որ աշակերտները ապաշխարեն, այսինքն այդ իրանց խավարից դուրս գան կյանքի մեջ, լույսի մեջ, եւ այդ քարը, այդ գերեզմանի քարը գլորեն, Հիսուսի գերեզմանին հիշում եք, առավոտը գնացին կիները, որ օծեն Հիսուսի մարմինը, տեսան քարը գլորած էր եւ գերեզմանի դուռը բաց էր, չէ՞, մենք էլ պիտի մեր սրտերը այդ քարը գլորենք,
Et me, et mehki, et anhavatutyan kharı mer sırtlerimiz glorenk, vor Hisus'a mer mej karoghana harutyun arni. Menk inch enk anum? Menk aşagerneri nman khavari mej enk. Menk piti inch anenk, et piti Astu khoski het varvenk. Astu khoski inch a asum? Astu khoski asuma Markarita gnek, amelin tsakhek gnek, che? Marte testuma getni mej gants ka, inch vor uni tsakhuma et getin arduma vor gantsi irana lini, che? Bayts menk inch enk anum? Astu khoski hakaragn enk anum. Աստու խոսն ասում է ամեն ինչ ծախեք որ Քրիստոսին գնեք ոչ թե Քրիստոսին ծախենք որ ամեն ինչ գնենք է շատ կարևոր է սիրելիներս նորից եմ կարդում Աստու խոսն ասում է ամեն ինչ ծախենք որ Քրիստոսին գնենք ոչ թե Քրիստոսին ծախենք որ ամեն ինչ գնենք ինչպես որ աշակե Հուդան ծախեց Հուդան Քրիստոսին ծախեց մենք էլ մեր մեղքերով ծախում ենք բայց Աստու խոսքի հակառակ ենք անում Աստու խոսն ասում է ամեն ինչ ծախեք Քրիստոսին գնեք։ Պետք է մենք ամեն նեղության դիմանանք։ Եթե անհաջողություն է, եթե գործի կապ է, դիմենք Քրիստոսին, որ ինքը այդ կապը բացի։ Ոչ թե մենք մեր ստերով, խափելով մարդկանց կամ տարբեր այդպես չար գործերով ուզենանք մեր նպատակին հասնենք։ Միգուցե ինչ-որ գործ չի լինում, որտեղ բարին չի։ Միգուցե ժամանակը չի։ Ինչ գիտենք, որ ամեն ինչ որ առաջ է գալիս բարին է, չէ՞։ Պետք է ամեն տեղ Աստուն հարցնենք, Աստուց խորհուրդ ուզենանք, Աստու հետ ապրենք, որ հաջողություն ունենանք։ Այստեղ նորից վերադառնանք նավակ։ Նավակի մեջ ինչ էր։ Հիսուս ուզում էր խոստովանեն եւ իրանց առաջնորդեց։ Իրանց առաջնորդեց, ասավ աչ կողը գցեք ուրկանը ու 153-ը ձուկ բռնեցին։ Ու այդեղ կարևոր բան պատահեց, տեսեք Հովանեսն առաջինն էր տեսե Հիսուսին, որ ապում է, չէ՞, բայց տենց դանդաղեց, բայց Պետրոսը տենց մի անգամից իրան շպրտեց ջուրը, որ հասնի։ Էս ինչա ցույց տալիս։ Մեր արձագանքը Քրիստոսին ամեն մարդ իր ձևն ունի, սիրելիներս։ Եվ մենք չպիտի շփոթենք, որ եթե մեկը ավելի դանդաղ է կամ մեկը ավելի կրակոտ է խոսում, այն ավելի շատ է դեպի Քրիստոս գնում։ Այդ մարդկային տարբերություններն է։ Օրինակ ես ինքս ճիշտ որ ասեմ, միշտ երազել եմ մտածել եմ, որ հավատացյալը պիտի տենց խելոք, սուսուփուս, տենց կա, տենց ինձ ասեմ, տենց նուրբ լուր, այդ նես մատ պատկերացում ունեմ բան հավատացյալից, աստու մարդից, բայց ես ինքս այդ ձև չեմ ճիշտը, ես ավելի շատ Պետրոսի նման եմ, շուտ արձագանքող տենց բան, ուզեմ ասեմ ինչ, ուզեմ ասեմ այդ մեր մարդկային անհատականություններ, աստված որ մեկս ինչպես, որ կանք մեզ սիրումը, Եվ այդ մեր անհատական գծերը ինքը օգտագործում է իր անվան փառքի համար։ Մենք իրար հետ չհամեմատվենք, ով իր տեղն ունի։ Մեր ընտանիքում էլ մեր երեխաները նույնը չեն, թեկուզ մեզանից են ծնվել, թեկուզ նույն դաստիարակությունն են ստացել, բայց ամեն երեխա իր հատուկ ձևն ունի, հատուկ վարքագիծն ունի և հատուկ շնորներն ունի։ Այդ մենք չպիտի համեմատենք կամ մեկին գերադասենք մյուսին կամ մտածենք այն մեկ ավելի ավելը կան մյուսը։ Այդ պիտի մենք միշտ այդ հաշվի առնենք։ Ուրեմն աշակերտները հիմա արդեն հասան ապ, հիմա ապն ենք, Հիսուսը կրակը վառել է, ածուխը պատրաստ, վրան ձուկ է դրել ու հաց։ Ու աշակերտներն էլ ուրկանով լի ձուկով հասել են, Հիսուսն ասում է, «Այդ ձեր բռնած ձուկերից բերեք»։ Բռնած ձուկերից բերեք, ասեմ միասին ավելացնենք։ Արդյոք Հիսուսը չէր կարող այդ ապով լիքը սեղան պատրաստել, լիքը ձուկ, հաց, կարող էր, չէ՞, իր համար ինչ գործ ուներ, ասելու բան էր, եղեցի լույս և եղավ լույս, բայց ինքը այդ չի ուզում, ինքը ուզում էր, որ աշակերտները այդ ձուկը բերեն, միասին մաքրեն, միասին խորովեն, իրար հետ շփվեն, իրար հետ հաճույք տանեն այդ ժամը։ Հասկանում եք, հաղորդվեն, տեսնում եք մենք յուր ենք գնում, տենց բան տեղեր, պաշտոնական տեղեր, սեղանը գցած է, մարդիկ նստում են, տենց ձևերի մեջ հաշված խոսքեր են խոսում, տեսնում եք այդ պատվիրակություններ, օրինակ, որ ետում են, չէ, կամ մենք մետեղ ետում ենք անծանոթ են,
տենցենք վարվում, տես մտերիմ չենք լուր բան, բայց երբ որ մենք մեր հարազատի տուն վեր ենք գնում, օգնում ենք սեղանը գցում, կերակուրն ենք քաշում, օգնում քաշում, հետո աման ենք լվացում, հետո սեղան ենք հավաքում, այսինքն միասին տենց հաղորդվում ենք։ Հիսուսը էդ էր ուզում աշակերտներից, ասում էր ձուկը բերեք միասին մաքրենք, եփենք, ուտենք, ուրախանանք, միասին խոսենք, էդա ուզում Տերը մեզանից, ուզում է որ մենք իրան հարություն առած մեր կյանքում ընդունենք, ինչպես մենք իրար հետ շփվում խոսում ենք, Աստուհի հետ էլ նույնն է, եթե ինքը մեզի խոսալու և լսելու և մտածելու և շատ ուրիշ բաներ այդ ունակությունները տվել է, ինքը չի կարող խոսի, ինքը չի կարող լսի, իհարկե կարող է, կարող է, եթե Քրիստոսը մեզ համար հարություն առած լինի, սիրելիներս, այդ քարը գլորենք իր գերեզմանից ու հարություն առած Քրիստոսի հետ ապրենք լիության մեջ, օրհնության մեջ, աշակերտները 153-ը ձուկ, ես հաշվում 7 հատ աշակերտ էին ոնց որ, տես ամեն մեկին քանի հատ ձուկ գասներ, այդ այն օրը լիություն էր, օրհնություն էր, չէ, նույնն էլ մեզ համար սիրելիներս, այդ քարը գլորենք, Քրիստոսը իր ամբողջ էությունով մեզ համար կենդանի դառնա և ապրենք իրա հետ, ապրենք, ուտենք, խմենք, նստենք, վերկենանք, գնանք, գանք, մի խոսքով, ասում եմ ես ձեզ օտար չեմ համարում, դուք իմ ընկերներն եք, իմ բարեկամներն եք, այդ ձև հարաբերություն պիտի ունենանք Աստու հետ։ Աստված ուզում է մենք փրկության ափը հասնենք, փրկության ափը որ տեղ է, հենց ճիշտ է տեղ է, որ Հիսուսի աշակերտները այդ նավից իջեցին ու եկան ու Հիսուսի հետ ընթրիք արան, Հիսուսն ասում է դուռ բացեք, ես ներս կամ ձեզ հետ ընթրիք անեմ, չէ, ամեն տեղ նույնն է ասում, ասում է ուզում եմ ձեզ հետ մտերմ անամ, ինչպես Աթամն ու Եվան դրախտում, Հիսուսու գալու նպատակը որն էր, Աթամն ու Եվան մեղք գործեցին և դրախտից դուրս վրնդեց Աստված, հիմա Հիսուսն եկա, որ մենք նորից դրախտ մտնենք, իր հետ շփվենք, ինչպես Աթամն ու Եվան այն օրը Հիսուսի հետ ամեն օր հանդիպում էին, մինչև իրենց մեղք գործելը, մենք էլ Աստված ուզում ենք մենք նույն դիրքի մեջ գնանք, նույն այդ դրախտի մեջ, իր հետ ամեն օր շփվելու, որովհետև ինքը մեզ այդ դրա համար ստեղծ է, ինքը մեզ սիրում է, ինքը ուզում է մեզ այդ իր ուրախությունը մեր հետ է, ինչպես մեր ուրախությունը մեր երեխաների հետ է, չէ, ուզում ենք ընթրիք գցենք երեխեքը էլ են, ուզում ենք տեղ ենք երեխեքն էլ գան, չէ, Աստված էլ նույնը մեզ հետ նույնն է վարվում, այսօր այդ ժամանակ է, որ մենք կարող ենք իսկականից աղ լինենք, լույս լինենք, Քրիստոսի անուշ բույրը լինենք, ինչպես, որ իրա հետ հաղորդվելով իրանից ստանանք, այն ինչ-որ մեզանից է, այդ աշխարից է, պիտի դուրս գա և այն ինչ-որ Քրիստոսից է գա մեր մեջ, Աստու լույսը, Աստու հոգին գա մեր վրա, երբ կգա, եթե Քրիստոսը մեզ համար մեռած ու թաղված լինի, էլ ինչի հույս ունենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ գործի, մենք այն ժամանակ, որ հավատանք Հիսուսը ողջ է, ինչպես առաքյալները հանդիպեցին Հիսուսին, հետո համոզվեցին, որ ինքը Տերն է, Տերն է, մինչև այդ իրանք անհույս ու մեռած էին համարում, մենք էլ պիտի Քրիստոսին հանդիպենք, անձամ կյանք, իր հետ շփվենք, որ այդ կյանքը գա մեր մեջ ու մենք աղ դառնանք, լույս դառնանք, Քրիստոսի անուշ բույրը դառնանք ու հարուցյալ Քրիստոսին հավատանք, այդ է խնդիրը, ով դեր, ով սիրելի ժողովուրդ, այսօր Պենտեկոստեի օրն է, աշակերտները քանի անգամ խաչելությունից հետո հանդիպեցին Քրիստոսին անգամներ ու համոզվեցին, որ ինքը հարություն առը ու ինքը կա, և ամեն այդ խոսքերը, որ ասում է իրականությունը, համբարձումին ինչ ասեց, ասեց մնացեք Երուսաղեմում, մինչև վերևից զորություն ակնեք, մենք այն ժամանակ վերևից զորություն կառնենք, Սուրբ Հոգին կստանանք, ինչպես այսօր Պենտեկոստեի օրն է, որ հավատանք Հիսուսը հարություն առը, եթե հարություն չի առը, մենք ինչ ենք ստանալու, մեր զորությունը Սուրբ Հոգու մեջ է, Աստու Հոգու, Քրիստոսի Հոգին է, որ մեր մեջ գալիս է և մեզ զորություն է տալի, որ հաղթենք մեղքին, մահին, անհուսության և խավարին և լույսի որդի դառնանք, դա Աստված, որ իսկապես արժանանանք այդ լույսին, այդ Հոգ, Սուրբ Հոգուն, որ պիտի ամեն մեկիս հարություն տա մեռելներից, Հիսուսի անունով, ամեն։